հեռուստաընկերությունը։ Եվ վիտամին ակումբը ներկայացնում են։ Առաջինը արդեն եղել է, ապսոս դու մեր հյուր չէր, բայց մենք կարոտում ենք։ Իրոք, մենք է շատ ենք կարոտում։ Ծափարեք Սոֆի Մխեյան, ծափարեք Շուշան Պետրոսյան, Լուսինե Թովմասյան։ Մի հատ էլ նորից պաշտոնդ կասես, Լուսինե, սիրո չեմ ուշում։ Հեռուստարադիոյի մամուլի քարտուղար, վիցե միս Եվրոպա, Լուսինե Թովմասյան, մեր համար միս։ Ծափարեք։ Եվ դուդուկի նոր ընտրալները նախագծի հաղթող Գևոր Կարապետյան, ծափարեք նոր հաղթողին։ Եվ մեր սիրելի Ավետ Բարսեղյան, ծափարությունը։ Գևոր Կարապետյանից սկսենք, հա, Գևոր Կարապետյան ջան, Գևոր ջան, ասենք ասեմ ընկերական, երբ որ դու հաղթեցիր, ես գիտեմ, որ քեզ նվիրեցին ոսկե դուդուկ։ Մաքուր ոսկի, չէ՞։ Ստուգել եմ տվել։ Բրիլյանտներով վրեն։ Եթե եմ ստուգել տվել։ Համարս գրել ինգեր։ Ծափարեք Գևոր Կարապետյան։ Սոֆի Մխեյան։ Երևի արդեն չես ուզում սրա մասին լսես, բայց պետք է մի անգամ լսես, որովհետև ինձ էլ են շատ հարցել, որ Սոֆի Մխեյանին ճիշտ է, որ մեքենան նվիրեցին Մոսկվայում, ճիշտ է։ Ես ասում եմ, հա, բա ո՞ւմ նվիրեին։ Ճիշտ է, որովհետև ակնհայտ, ասենք, երևում էր, որ ամենալավը Սոֆի ջան, այդ մեջներից, ով կար, ասենք, քո տեսալովակներից էլ է երևում, որ ամենալավը դու ես ավտո քշում, Սոֆի։ Բա ո՞ւմ նվիրեն, ծափարեք, վայելի, ռուլդ միշտ որ կողմ ուզես այդ կողմ պտտվի։ Ասում եմ ուղղակի շնորհակալություն, այո։ Կընտրեմ, շնորհավորում ենք, կամֆորցանք։ Մերսի։ Շուշան Պետրոսյան, իմ շատ սիրելի Շուշան Պետրոսյան, շատ եմ սիրում քո երգերը։ Դու ինձ ներիր մայրիկ։ Շնորհակալություն։ Հայրենները ու տաղերը։ Սիրելիս եք գնանք Մայամի։ Բոլոր քո երգերը, Շուշան, ես շաքարվում եմ։ Ես էլ։ Բայց ինչի ես ասում բարձր, որ ես գաղտնի երգում եմ Դեզադորով տանը այդ երգը։ Դեզադոր։ Դեզադոր չէ ասել, դու ասեցիր, բայց ոչինչ։ Շուշան Պետրոսյան, մեր շատ սիրելի ծափարությունները։ Սենց ասեմ, եթե մարդիկ չունեն այն հոգտելու ունակություն, պետք է անդադար քեզ ծափտային, այդքան քեզ հարգում ու սիրում եմ։ Լուսինե Թովմասյան, հիմա ինչ խոսանք մամուլից, հա՞։ Կարող ենք չխոսել։ Ես էլ էի ակնկալում, որ մամուլից երկար մենք չկարողանանք խոսել երևի իրար հետ։ Քարտուղարությունից, հաշվապահությունից արի խոսանք։ Հեռու եմ։ Արի դու ինձ հարցեր դու։ Տղա եմ, հիմա ասենք անցնում եմ ռեպլիկ թող։ Դանդաղ եմ անցնում, որ հասցնես։ Արի ռեպլիկ չթողում եմ, արի ուրիշ հարց տամ։ Ինչա։ Հա, չէր թողել էլ ռեպլիկ։ Ռեպլիկ չես ուզում թողես։ Արդից օգտվեր, էլի, միշտ ձեր հետևից թողում են աղջիկները, տես անգամ դու արդից օգտվեր։ Ասա, հարց դու։ Լավ հանգստացել ես։ Չեմ։ Դրա համար ես։ Խոսանք չհանգստանալուց։ Որտեղ չես հանգստացել, դու գիտես գործի տեղի հիմնականում։ Շոքից ա ինձ տումա, որ հոգնած։ Շոքից ա, բոլորս էլ շոկում ենք, բայց չենք ալարում ծափարում ենք Լուսինե Թովմասյանին, գեղեցկուն, սենց ասեմ։ Լուսինե Թովմասյան, եթե գեղեցկությունը կփրկի աշխարհը, ուրեմն դու հայկական Բրյուս Վիլիսն ես։ Ծափարում ենք Լուսինե Թովմասյան։ Շնորհակալություն մեր հյուրերի շարքի, շնորհակալություն բոլորիդ։